Շատ հետաքրքիր բան ա պարզվում, որ քննչական կոմիտեն չի նախաձեռնում վարույթներ կամ սենց չի քննում իր ամբողջ ուժով գործեր, վարույթներ երկու դեպքում, երբ մեջը փող կա և երբ մեջը փող չկա։ Երբ փող կան, դա Արցախի ներդրումային հիմնադրամին վերաբերվող մեջը շատ փող կա, շատ-շատ փող կա։ Եվ մյուս դեպքն էլ, ասենք, Վեդիի դեպքն էր, որ մինչև հանրային ճնշում չեղավ, այնտեղ էլ ընդհանրապես փող չկա։ Էն մեջտեղի գործերը կլինի եկեղեցու սպասավոր, կլինի 5000 դրամ կաշառք, կլինի մի հատ քյաբաբ, բան շատ արագ և շատ մեծ ջանասիրությամբ քննչական կոմիտեն լծվում է այդ գործերին։ Սա իհարկե զանգ ա ոչ մենակ ինձ համար, այլ ամբողջ ժողովրդի համար, այդ թվում զանգ իրավապաշտպանների համար, որովհետև խտրական արդարադատությունը դա էն ա, ինչ որ դուք Եվրոպայից ժամանած բոլոր անձանց համոզում եք, որ մեր երկրում կա հավասարություն օրենքի առջև։ Չկա և չի կարող լինել։